Ոսկե պարի 7-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցի բերող եւ ճանապարհն է բաց եւ եկեղեցու դուռը բոլորի համար։ Այստեղ նաեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության համապատասխան ՊՕԱԿ-ի մասնագետներն էին։ Մշտադիտարկում իրականացրեցին, պարզեցին վերանորոգման կարիք կա։ Տանիքածածկերը քայքայված են։ Երբեք այն ժամանակ, որ 74 թվականին չափագրում էինք Ոսկե պարի Սուրբ Աստվածածին եկեղեցին, եւ հետո գնաց շինարական աշնանքը, մտքով չէր անցնում, որ 50 տարի հետո նորից ինձ բախտ կվիճակվի այդ նույն եկեղեցին, այս անգամ նորոգման կապակցությամբ մոտենանք վերականգնելու համար, վերանորոգելու համար։ Հերթական շրջայցի եւ ստուգայցի ժամանակ արձանագրվեց, մենք մոտավորապես 5-6 ամիս առաջ արդեն սկսել ենք մեր աշխատանքը, բնականաբար մշտադիտարկումը արվել է դրանից այլ ավել առաջ։ Ինչ ծավալի աշխատանքների մասին է խոսքը ճարտարապետ Հրաչիկ Գասպարյանը, որ Տավուշի մարզի Ոսկե պարի Սուրբ Աստվածածին եկեղեցու ներկա տեսքով վերականգնման նախագծի հեղինակն է, նախ հնամքով նախագծի էջերն է դասավորում սեղանին։ Ջրերը ներթափանցում են տանիքի ծածկած կոտրված ծածկասալրից ներս եւ մասամբ արդեն սկսում էին պատային հատվածները վնասել։ Մի 30% չափով պիտի քանդենք կոտրված ծածկասալրը եւ նորը փոխարինենք մի հատվածը, այլի 30% չափով եւ քանդում վերաշարում կլինի։ Հիմնականում վեղարի հատվածը, որ կա ութանիստ բուրգի այդ ստորին հատվածները, որտեղ կարնիզներն են գալիս, գոտիներն են գալի, դրան հարակից հպված այս հատվածներն են եւ միաթեք եւ երկթեք տանիքների շուրթերը հիմնականում, որ պիտի քանդենք, նորմանենք, որ նաեւ ծաղկած է, ինչ է, որ արդեն այնտեղ խոտը, որ արդեն բան ալեն, որ սկսում արդեն բուսական, որ հող կա, ուրեմն նշանակ բուսականությունը կաճի, հիմա դրանք հետ պիտի կվերացեն եւ գուարգենք եւս մի 50 տարի։ Վերականգնողական աշխատանքներ վերջին անգամ 50 տարի առաջ են եղել։ Վերջին անգամ եկեղեցին հիմնանորոգվել է 1975-ից 77 թվականներին, եւ բնականաբար տրամաբանական է, որ ավելի քան կես դար չմիջամտելու դեպքում պետք է լինեին ինչ-որ խարխլվածություններ։ Այս պահին առաջադրանքն ավարտված է գիտանախագծային եւ պահպանության ծառայության ՊՕԱԿ-ը աշխատանքների համար հատկացնելու է ավելի քան 35 միլիոն դրամ։ Պահպանության ծառայության ՊՕԱԿ-ի տնօրենը տեղեկացնում է, մոտորերս արդեն հայտարարվելու է շինարարական մրցույթ։ Աշխատանքներն ավարտվելու են մինչև տարեվերջ։ Մեկ շինարարական սեզոնում, այսինքն մեկ շինարարական շրջանում, եթե սկսենք հուլիս ամսին, դե նոյեմբերյանի շրջանը այդ տարածքը Տավուշի ինքը տակ կլիմայական տեղում, մինչև նույնիսկ ձմռանը կարելի աշխատել, կարծում եմ հենց այս տարի եթե սկսենք, հստակը վերջել կավարտենք։ Ճարտարապետը պատմում է, եկեղեցու կառուցման ստույգ տարեթիվը հայտնի չէ, սակայն կառուցվածքային եւ ճարտարապետական առանձնահատկությունները վկայում են, 7-րդ դարում է կառուցվել, արձանագրություններ եւս չկան։ Քանի որ ինքը ոսկե պար փոքրիկ գետա կա անցնում կողքով, այդ բանը միջից սայրարանքից ոսկե պար գետնա, ուրեմն այստեղ բազաներից մեկի վրա ձկներ ա նկարած, քանդակած։ Այսինքն ինչ է ասելու ուզում, որ ստեղ այնքան ձկներով հարուստ գետ է եղել, որ մի հատ դետալ, մի ֆրագմենտ բազայի վրա քանդակած կա։ Արևմտյան ճակատի վրա ստեղ, այստեղ։ Բացարիք է իր տեսակով, ճարտարապետական նշանակության մասին Հրաչիկ Գասպարյանի արձագանքն է։ Երկրորդը մենք այս տիպը չունենք, այս կենտրոնագնդիտ փոքր եկեղեցիների մեջ։ Սա է, և սրա ավելի մեծ տեսակը Մաստարայի Սուրբ Հովհաննես եկեղեցին է, էլի 7-րդ դարի կառույց է։ Ինքը իր հորինվածքով այնպիսին է, վերանքսի վայր զանգի նման ինքը մխված գետնի վրա դուրս է եկել։ Դասական ճարտարապետության կենտրոնագմբեթ փոքր եկեղեցիների դասին է պատկանում։ Ինքը քառախորան եկեղեցի է, արևելյան կողմում երկու ավանդատներով, ընդգծված ավանդատներով։ Պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի ֆոնդերում պահվում են Տավուշի մարզի Ոսկե պարի Սուրբ Աստվածածին եկեղեցու նախնական տեսքը, վերականգնման ընթացքը վավերագրող կարևոր փաստաթղթեր, այդ թվում լուսանկարներ, սևանկարներ, նախագիծ, նախահաշիվներ։ Երբ որ մարդ նեղն են գնում, չէ, արդեն ճարահացել, տեսնում է ճանապարհ չկա, չէ, որ
ինքը ինչ որ բան ապացի, արդեն այդ միայն դիլետանտը անփորձ մարդը կարող է բան ասել։ Ճարտարապետի արձագանքն է ադրբեջանական մեդիա հարթակներում տեղ գտած հրապարակումներին, թե իբր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատվող հատվածներում գտնվող հայկական պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների ամրակայման, նորոգման եւ վերականգնման աշխատանքներն աղվանական հետքերի վերացման նպատակն են հետապնդում։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրած որևէ երկրի ճարտարապետի ներկայությամբ նման պնդում հնարավոր չէ անել։ Միանգամից կարող է դաջվածքը խփի սխալեք։ Կասում ճիշտ չեք էլի։ Մեր հայական դասական ճարտարապետությունն այնքանով է հստակ խիստ տարբեր, որ ունի կուռ համաչափական կառուցվածք, որը չէ շփոթի եւ աշխարհի ոչ մի ազգի ճարտարապետության հետ։ Չես կարող։ Այդ միայն մեր դասական ճարտարապետությանն է ներհատուկ, որ բոլորը ոնց որ մի ձեռագրով կուզի 7-րդ դար լինի, կուզի 10-րդ դար, 11-րդ կամ 14-րդ դար, դրանք բոլորը մի ձևով են, մի համաչափությամբ տակ են դրանք մտնում։ Բոլոր եկեղեցիների վրա դուք կարող եք տեսնել։ Բոլոր Պոյկի տնօրենը մանրամասնում է Հայաստանում ավելի քան 600 վտանգված հուշարձան կա, ոսկեպարի եկեղեցին դրանցից մեկն է։ Պահպանության ծառայությունը երբեք չի ունեցել նման ծավալի շինարարության ու ավերակայման ամրակայման աշխատանքներ, քան 2024 թվականին։ 2024 թվականին նախատեսված էր 200 միլիոնից ավել ամրակայման աշխատանքներ։ Օրինակ, Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարանի տարածքում Զվարթնոցի հնձանները, աշխատանքները սկսվել են երևի թե մինչև 1 ամիս մոտենանք արդեն ավարտին։ Սիսիան համայնքում Սիսիանի ույծ բնակավայրի եկեղեցին աշխատանքները սկսվել են մոտավորապես, թե ճիշտ եմ հիշում, 3 ամիս, մինչև 2 ամիս նախատեսվում է ավարտը։ Կապան համայնքում Բարաբաթում գյուղի, Բարաբաթում եկեղեցին, այնտեղ ծավալները էլ ավել մեծ են, աշխատանքների մի մասը արվելու է այս տարի, արդեն աշխատանքներն սկսված են, մեծ մասը ավարտված է, իսկ մնացած մասը ավարտելու 2025 թվականին։ Վերադառնալով ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցու վերականգմանը, Պոյկի տնօրենից հետաքրքրվում եմ։ Սահմանամերձ է, այնտեղ շինարարություն ծավալել է վտանգավոր չէ, մտավախություն չկա։ Մտավախություններ չունենք, իմ կարծիքով ավելի վտանգավորը նա է, երբ որ տարիներ շարունակ մեր հուշարձանները պատմված են եղել անուշադրության։ Իրնամ Քրչյան, Արման Թովմասյան և Կարեն Բաղդասարյան, Կիրակնորյալ ուրեր։